Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն Սուրենյանց, նախ այս հանրահավաքի նպատակի մասին, կոնկրետ այս հանրահավաքով ինչ է գործում հասցնել հանրությանը։ Այս հանրահավաքով ընդամենը ազդարում ենք պրոցեսի սկիզբ։ Սա ընդամենը առաջի հանրահավաքն է, եթե կուզեք ինչ-որ առումով ինֆորմատիվ հանրահավաքը, որովհետև մենք մտադիր ենք նման փոքր հավաքներ անցկացնել ամբողջ Երևանում, ու առաջիկա երկու ամսում դրանով զբաղված կլինենք, որպեսզի մայիս-հունիս ամիսներին գեներացնենք այն պրոցեսը, որը մեր կարծիքով որակապես վիճակի փոխի երկրում, իսկ այդ փոփոխությունը հնարավոր է մի պարագայում, եթե Նիկոլ Փաշինյանը հեռանա։ Այսինքն մենք հասկանում ենք, որ հասարակական գիտակցության հետ էլ ճգնաժամ կա։ Մենք այս որ անում ենք, շատ լավ գիտակցում ենք, դա։ Դալիճային հանդիպումները շատ մասսայական են անցնում, բայց երբ որ կոնկրետ պայքարի ես գնում, հասարակության մոտ որոշակի խնդիրներ են առաջանում։ Սա նշանակում է, մենք պիտի նման հավաքներով հասկանանք ինչ տա խնդիրը, որ հասարակությունը խիստ դժգոհ լինելով իշխանությունների, սկսած փաստա բոլոր սոցիոլոգիական հարցումները դա են ցույց տալի, հապաղումա պայքարի դուրս գալու հարցում։ Իհարկե սա մի պատճառ չի, մի քաղաքական ուժի սխալի հետևանք չի, մի հատ հիասթափության հետևանք չի, սրանք խորքային խնդիրներ են։ Հասարակությունը այս առումով ըստ երևույթին ունի այլ սպասումներ ընդդիմությունից, բացի այն, ինչ որ մենք անդադար խոսում ենք, և շատ ուշադիր պիտի պետք լինել հասարակությունից եկող ազդակների վերաբերյալ։ Պարոն Սուրենյանց, այսինքն վստահությամբ Կասկադի հանդիմության հանդեպ, որ մարդիկ հասկանալով, որ արդեն մոտենում ենք վերջին ճգնաժամի մեջ ենք, բայց փողոց դուրս չեն գալիս, ի՞նչն է խնդիրը։ Նախ կա համընդհանուր ապաթիա, մեկ։ Երկրորդը, ջախջախվել է այն ազգային պետական նախագիծը, որ դրված էր երրորդ հանրապետության հիմքում։ Այսինքն մենք հասարակությանը նոր ազգային քաղաքական պետական պրոդուկտի առաջարկենք, որպեսզի հասարակությունը հավատա այդ իդեային ու կոնսոլիդացվի։ Այն մեր երրորդ հանրապետության հիմքում դրված արժեհամակարգը, որը սերվում էր 88-ի շարժման արժեհամակարգից, այլևս չի աշխատում։ Այսինքն մարդիկ չեն հավատում, օրինակ Ղարաբաղի մասին տրվող որևէ խոստման։ Մարդիկ չեն հավատում, որ արտաքին մարտահրավերները կարելի է մեղմել կամ կառավարել, եթե իշխանություն փոխվի։ Այսպիսի վիճակը սրան գումարեք իշխանության համակարգված տեղեկատվական տերրորը մեր հասարակության հանդեպ։ Սա այնքան համակարգված բնույթակրում, որ նույնիսկ երեկվա, ասենք, բրյուսելյան հանդիպումից հետո մենք տեսնում ենք, չէ՞, սևդու արեմտամետ շրջանակները ինչ գրառումներ են անում, ինչպես են էլի հասարակության ուղեղներ լվանում, իրենց արկածախնդրությունը ինչպես են փորձում քողարկել։ Այսինքն ցավոք սրտի մենք հասել ենք մի կետի, որ մեր հանրային հավաքական գիտակցությունը, որ պետականության կոլապսի առաջ ենք, բավարար չափով չի կապիտալիզացվում որպես քաղաքական գործընթաց։ Պարոն Սուրենյանց, այդ հանդերձ երեկվա հանդիպումը ինչ-որ ֆեքտին գիտեք, ընդհանրապես, եթե մենք այլ իրավիճակում լինենք, երբ Արևմուտք Ռուսաստան հարաբերությունները այսքան սրված չէին, եթե Հայաստանը գնար նման հանդիպման առանց Ռուսաստանի հետ հարաբերությունների այս կարգի վատթարացման, այդ հանդիպումը միայն կարելի էր ողջունել։ Բայց հիմա մենք փաստորեն գնում ենք Արևմուտքից պրյանիկներ ստանալու երկու նպատակով, որպեսի հայ-ադրբեջանական հարաբերություններում միակողմանի զիջում ներանենք և որպեսի հակառուսական հռետորաբանությունը շարունակվի։ Իսկ այդ պարագայում, եթե հաշվում ենք ռիսկերն ու պլյուսերը, ակնհայտ ռիսկերը շատ-շատ են, ակնհայտորեն ռիսկերը շատ-շատ են, և մենք տեսնում ենք տարածաշրջանի բոլոր տերությունները, Ռուսաստան, Իրան, Թուրքիա շատ խիստ արձագանքում են, բացի այդ, երեք հանդիպումը դեռ չէր էլ ավարտվել կամ նոր էր ավարտել, ժամը երեկոյից սկսած ամբողջ գիշեր Ադրբեջան անկանոն կրակոցներ է բացել, այսինքն ինքը ցույց է ցույց տա, որ դուք Արևմուտքից ոչ մի հստակ երաշխիքել չունեք, փորձում է մի կողմից իր վարկագիծը Ադրբեջանը վաճառել տարածաշրջանի մեծ պետությունների վրա, այն առումով, որ տարածաշրջանային ուժ չի հանդուրժում, և երկրորդը փորձում է
ցույց տալ, որ Հայաստանը որևէ լուրջ արմատյան երաշխիք էլ չունի։ Սա այն է, ինչի մասին, օրինակ ես, որպես քաղաքական գործիչ ու քաղաքագետ, տասնյակ անգամներ միջև էս հանդիպումը զգուշացրել եմ։ Նաև իմ հեղինակային հաղորդմանը ամեն օր անդրադարձ եմ կատարել, այս ռիսկերի ու վտանգերի մասին շատ ուղիղ եմ ասել։ Արեմուտքի հարաբերությունները խիստ կարևոր է, բայց դրանք կարող են արժեքավոր լինել, եթե դրանց հիմքում օրակարգ կա, ոչ թե հակառուսականություն։ Պարոն Սուրենյան, նաև կխնդրեի անդրադառնալ ավելի վաղ արված ձեր հայտարարությանը ցանցային պայքարի մասին, ինչ է դա ենթադրում։ Հենց ես ա ենթադրում, մենք ոչ միայն հանրահավաքներ ենք անելու, այլ մի շաբաթվա կեսերից մտնելու ենք թաղեր խարոշչական խմբերով, որտեղ մենք կարծում ենք, որ մի հատ հանգրվանի ենք ասել, որ քաղաքացին պետք է մոտիվացնենք, որպեսզի պետականության եւ իրենց իրավունքների համար պայքարեն։ Եկեք չանտեսենք մի բան էլի, օրինակ Սամսոնյան Նարեկի ձերբակալության տեսարանը դիտող շատ հայրենակիցներ կարող վախենան նրա պարագայով օբյեկտիվորեն, որովհետեւ մենք ունենք մի հատ իշխանություն, որը ոչ միայն հողատու է, հայրենիքի գող է, այլ ուղն ու ծծով ավտորիտար եւ կոռուպացված է։ Իսկ նման ռեժիմների դեմ ու ինքը էլ դա անում է հանուն բարեկեցիկ Եվրոպայի հետ ինտեգրման, այսինքն հիբրիդային պատերազմ, հարոշչական բռնություններ, կոռուպցիա, այս պայմաններում հասարակությանը շատ դժվար է կոնսոլիդացնել։ Ես 3 չառաջորը 5 օր առաջ իմ բոլոր ընդդիմադիր գործընկերները կհավաստեն իմ ասածները, բոլորին ասել եմ, որ մեր առաջին հավատները այս պատկերն ա ունենալու։ Այսինքն մարդիկ գալու են, բայց շատ մարդաշատ չի դնում, որովհետև ես որպես քաղաքագետ հասարակական արժեքային համակարգի դեվալվացիա շատ վաղուց։ Այստեղ խնդիրը միայն ներկա նախկինը չի, ինչպես հաճախ փորձում են մատուցել, շատ ավելի խորքային է խնդիրները։ Ես ասում եմ, մեզ պետք է ազգային պետական նոր նախագիծ։ Փորձում ենք այս հանդիպումներով, նաև հետո հանդիպումներից հետո մենք քննարկումներ ենք ունենում դա անել։ Ուրեմն մյուս հանդիպումները, մյուս հանրավակը 2 շաբաթից էլի այստեղ է լինելու, հետո Երևանի բոլոր համայնքներում, բայց առանցքում մենք քարոշական խմբերով լինելու ենք խաղերում, մարզերում, այն հաշվարկով, որ մայիս-հունիս ամիսներին մենք հասնենք պիկի, իսկ ընդհանրապես ասած ասեմ, որ Հայաստանը մինչև նոյեմբեր ժամանակ ունի, եթե մենք հստակ փոփոխությունների չգնանք, մեր պետականությունը կորցնելու իրական վտանգի առաջը կա։ Իսկ մինչև նոյեմբեր, պարոն Սուրենյան, ձեզ կհասցնեք մարդկանց գիտակցությունը այնքան բարձրացնել, որ մարդիկ դուրս գան իրենց մի բուրհ հողը պահելու։ Ես կարծում եմ, մենք մի քանի 1000 տարվա քաղաքակրթություն ունենք, ամեն դեպքում մի ազգակործան պատուհասի չի կարող հաջողվել կոտրել մեր ժողովրդի ինստիտուցիոնալ հիշողությունը, պայքարի վճռականությունը։ Ուղղակի ճիշտ հասկանանք, մենք նման ենք այն բռնցքամարտիկին, որպես ժողովուրդ, որը նոկաուտ է ստացել եւ չի կարողանում արագ ստապել։